Երբ Հիսուս ասաց. Սիրիր թշնամուտ, այն ժամ թուրքը չկար աշխարում. Ավետիք Իսահակյան. Այս տարվա հոկտեմբերից Թուրքիան սկսելու է բանակցել Եվրոմիության հետ իր անդամակցության խնդրի շուրջ. Իհարկե դա կարևոր իրադարձություն կլինի եւ Թուրքիայի պատմության մեջ եւ Եվրոպայի։ Սակայն չպետք է մոռանալ, որ ժամանակակից Թուրքիան այն պետությունն է, որի նախորդը Օսմանյան կայսրությունը իրականացրեց 20-րդ դարի առաջին լայնածավալ ցեղասպանությունը։ Եվ ոչ միայն 20-րդ դարում, այլ նաև իր գոյության ամբողջ ընթացքում, հարյուրամյակների ընթացքում Օսմանյան կայսրությունը իրականացրել է հպատակ ժողովուրդների սիստեմատիկ բնաջնջում, կիրառել է ամենաբիշտ միջոցները հպատակ ժողովուրդներին, նվաճած ժողովուրդներին իր իշխանության տակ պահելու համար։ Այդ պետությունը ըստ էության ցեղասպան պետություն է եղել իր գոյության ողջ ընթացքում։ Այդ խնդրին, այդ գիտական կարևոր հայեցակարգին ցեղասպան պետության, որը վերջին տարիներին է սկսել հետաքրքրել տարբեր երկրների գիտնականներին, մենք կնվիրենք այսօրվա մեր հաղորդումը։ Դու, որ վաղուց ես կոչվում ժողովուրդ, թեպետ ակամա դեռ ժողովված չես, տակավին ցիր ես, ցան ես և սփյուռք, դու այսուհետև ժողովվես պիտի, նախ ինքդ քո մեջ և ապա քո շուրջ, հիշելով, որ այս ջարդ կոտորածը Նախճիր եղեռնը երեկ չսկսվեց, 9000 տարվա, 900 տարվա և 90 տարվա պատմություն ունի այդ ջարդ սպանդը, Նախճիր եղեռնը, որ չի ավարտվել և չի ավարտվում։ 97 թվականին Թուրքիան պաշտոնապես դիմեց ՅՈՒՆԵՍԿՕ-ին խնդրանքով, որ 1999 թվականը հրճակվի Օսմանյան կայսրության թիվ ամբողջ աշխարհում և նշվի որպես այդ պետության մեծ ավանդի հիշատակի տարի համաշխարհային քաղաքակրթության։ Փաստորեն լեկտուրության գագաթնակետներ դա։ Եվ այդ թվականից է, որ իմ հետաքրքրությունը Օսմանյան կայսրության, էության, նրա գոյության առանձնահատկությունների նկատմամբ ընդունեց ավելի համակարգված, ավելի նպատակասլաց տեսք, և ես սկսեցի զբաղվել Օսմանյան կայսրության, էության ուսումնասիրությամբ, որպես արդյունք հրատարակվեց այս հոդվածը, որը կրում է ցեղասպանության ակունքները Միջնադարյան Թուրքիայում։ Փաստորեն Միջնադարյան Թուրքիայում Օսմանյան կայսրությունում հիմք դրվեց այն քաղաքականությունը, որը 19-րդ դարի վերջում, 20-րդ դարի սկզբում իրականացվեց հայերի նկատմամբ։ Եվ հասկանալու համար այդ քաղաքականության էությունը, մենք պետք է գնանք դարերի խորքերը, անդրադառնանք Միջնադարյան Թուրքիային, և այդպիսով մենք կհասկանանք, թե ինչ է նշանակում ցեղասպան պետություն։ Ես 11 թվականին առաջին անգամ թուրք խորդաները հայտնվեցին Փոքր Ասիայում, հայկական լեռնաշխարհում, Հայաստանում, դեռ ոչ մի բան չէր վկայում այն մասին, որ նրանց կհաջողվի ստեղծել մարդկային պատմության ամենախոշոր պետություններից մեկը։ Բայց օգտագործելով նվաճման ամենադաժան միջոցները և հենվելով Իսլամի
կրոնի վրա, մանավանդ ջիհադի հայեցակարգի վրա, այսինքն սրբազան պատերազմի անհավատների դեմ։ Թուրքական հորդաներին հաջողվեց բավական կարճ ժամանակահատվածում իրենց իշխանության տակ վերցնել Հայաստանը, Փոքր Ասիան, Բալկանները։ Հետագայում նրանք ծավալվեցին դեպի հարավ, գրավեցին Իրանի մի զգալի մասը, արաբական երկրների մի զգալի մասը, իրենց իշխանության տակ վերցրեցին Հյուսիսային Աֆրիկան, առաջ խաղացում իրականացրեցին դեպի Եվրոպայի խորքերը, միայն 17-րդ դարում կանգնեցվեցին Վեննայի մատույցներում։ Փաստորեն ստեղծվեց, ինչպես ասեցի, պատմության խոշորագույն պետություններից մեկը Օսմանյան կայսրությունը։ Եվ դարեր շարունակ այդ պետությունը իր տարածքի վրա իրականացրեց հպատակ ժողովուրդների, հիմնականում քրիստոնյա ժողովուրդների նպատակասլաց և մեթոդիկ լավ կազմակերպված ոչնչացում։ Օսմանյան պետության ուսումնասիրությունը ցույց է տալիս, որ իրոք և ոչ միայն հայ ժողովուրդը Օսմանյան կայսրության մեջ հիմնական քաղաքակիր բոլոր ժողովուրդները հաստորեն ենթակայի նման ճակատագրի։ Բանն այն է, որ հայոց ցեղասպանությունը ըստ էության անակնկալ չէր, այն պատմություն չէ, այն քաղաքականությունը, որը իրականացվել է, իրականացվում է և դատելով ըստ ամենայնի նաև իրականացվելու է ապագայում ևս այդ պետության կողմից։ Ցեղասպանությունը պատմություն չէ, բայց ցեղասպանությունը ունի իր պատմությունը։ Բոլոր կայսրությունները ի վերջո դատապարտված են կործանման։ Օսմանյան կայսրությունը ևս չէր կարող հավերժ գոյություն ունենալ, բայց ի տարբերություն այլ կայսրությունների, ռոմեական կայսրության, բյուզանդական կայսրության, ռուսական կայսրության և այլն, որոնք կազմվել էին, ստեղծվել էին մետրոպոլիայի, կայսրություն ստեղծող երկրի շուրջը, և այդ կայսրություն ստեղծող ժողովուրդը ուներ իր բուն հայրենիքը, Օսմանյան կայսրությունը ստեղծվեց այլ ժողովուրդների տարածքում, այլ ժողովուրդների պատմական հայրենիքում, կտրված լինելով իրենց մետրոպոլիայից։ Օսմանյան կայսրությունը ըստ էության Օսմանները կտրված էին իրենց բնորանից։ Եվ բնականաբար Օսմանյան կայսրությունը իր գոյատևությունը, իր գոյատևումը պայմանավորում էր այն ժողովուրդների ձուլմամբ, ոչնչացմամբ, որոնք պատրաստ էին ցանկացած պահի ընդվզել Օսմանյան լծի դեմ։ Իսկ այդ ժողովուրդները, ինչպես գիտենք, մեծ քաղաքակրթական պատմություն ունեցող հույն ժողովուրդներ, որի գերագշիռ քանակի պայմաններում, որի կենտրոններից մեկը, Կոստանդնուպոլիսը, դարձավ Օսմանյան պետության մայրաքաղաք, հայ ժողովուրդը, բալկանյան այլ ժողովուրդներ, արաբ ժողովուրդը, ու մենք գիտենք, թե արաբական խալիֆայությունը ինչպեսի քաղաքակրթություն ստեղծեց, լինելով նորից քոչուղոր Վաշխատուն ժողովուրդների, այսպես ասպատակությունների շարունակող, այնուամենայնիվ խալիֆայությունը հսկայական մեծ քաղաքակրթություն ստեղծեց և քաղաքակրթության տարածող ու զարգացնող եղավ։ Օսմանյան կայսրությունը չկարողացավ այդ հանգամանքը ևս յուրացնել կամ ունենալ։ Ինչներ օսմանցների իրական նպատակը, հիմնական նպատակը՝ գերիշխել տվյալ արեալում, հավաքել հնարավորինս արշավանքներից ստանալ հնարավորինս շատ եկամուտ, որը կխթաներ հետագա արշավանքները, հետագա տարածքների գրավումները, ինչը նաև կբերեր օսմանցների կողմ կգրավեր այլ մարտիկների։ Ասեմ, որ օսմանցների շարքերում կռվողների մի մասը կռվում էր
կրոնի համար, որովհետև միջնադարյան այդ ժամանակաշրջանում գերակշռում էր homo religicus, այսինքն կրոնական մարդը, այսինքն կրոնական գաղափարները ավելի շատ էին իշխում այն ժամանակվա մարդկանց մտածելակերպի վրա, ինչը շատ լավ օգտագործում էին այն ժամանակվա տիրակալները եւ պատերազմները հրճակում էին հանուն կրոնի, չնայած իրականում ըստ էության իրական պատճառը այլ էր։ Սակայն նաև կար մի զանգված, որը գալիս էր մասնակցելու արշավանքների զուտ ֆինանսական, զուտ ավարի համար, ավար ստանալու համար։ Այսպիսով, այդ դրա համար պաստորեն Օսմանյան պետությունը այդ ժամանակ աճ ապրող պետություն էր, իսկ պետություն պահելու համար պետք են ծախսեր, որոնք պաստորեն եկամուտ են պահանջում, հիմնական կային եկամուտ, մեծ մասշտաբների եկամուտ, որտեղ Օսմանցիները վարում էին պատերազմները բազում ֆրոնտերով, բազում ճակատներով, իսկ այդ ժամանակ արդեն պետք էր, որ պետությունում նվաճված տարածքներում լինի կայունություն։ Ինչ ռազմավարություն էին մշակել Օսմանցիները հպատակ քրիստոնյաներին, մասնավորապես հայերին, այսպես ասած սանձի մեջ պահելու համար։ Նախ եւ առաջ, առաջինը դրանք գերեվարություններն էին, զանգվածային գերեվարությունները։ Այն է, հենց առաջի քայլը, հենց Օսմանցին մտնում էր որևէ նվաճված տարածք, ապա զանգվածային մի քանի գյուղ միանգամից գերի էր վերցնում։ Այսինքն միանգամից հզոր հարված էր հասցվում տվյալ տարածաշրջանի թե քաղաքական, թե տնտեսական, թե սոցիալական իրավիճակին։ Ինչ էին անում գերիները, արդեն գերիներին հետագայում բաժանում էին ըստ կատեգորիաների, ուժեղ տղամարդկանց մահմեդականացնում էին, դարձնում էին ջենիչերի, ուղարկում էին ռազմաճակատ, գեղեցկատես տղաներին եւ աղջիկներին պահում էին սուլթանի եւ այլ բարսաստիճան վարչակարգի անդամների հարեմներում, իսկ ջեյտաստարդներին, ելացի ունակ ջեյտաստարդներին կրթում էին, արդեն փոքրուց նրանց ներարկում էին իսլամի ոգին, փոքրուց սարքում էին արդեն բուն թյուրք ու արդեն օգտագործում էին կրկին կամ որպես ենիչերի կամ որպես արդեն վարչական աշխատող։ Սակայն բնականաբար, քանի որ Օսմանցիները ունեին շատ արշավանքներ, այսինքն գերիների ներհոսքը շատ էր եւ վարչակարգը այդքան չէր կարող արագ մարսել, ինչ էին անում, ամեն մի բան, նրանց ուղարկում էին ստրկական շուկաներ։ Ահա եւ մարդկային ապրանքի արժեքը, հաղորդում է ֆրանսիացի ճանապարհորդ Շարդենը։ 25-ից 40 տարեկան տղամարդը գնվում էր 15 EQ դրամով։ Այդ հասակից բարձրերը 8-ից 10 EQ, ամենից թանկ գնահատվում էին 13-ից 18 տարեկան գեղեցիկ աղջիկները, որոնց համար գին էին տալիս 20 EQ, կանայք արժեին 12, իսկ երեխաները 3-ից 4 EQ։ Ինչպես ցույց են տալիս Օսմանագետները, Օսմանյան կայսրությունը կիրառում էր այսպես կոչված սյուրգյունը կամ բռնի տեղահանությունը։ Այդ երևույթը հայտնի է արդեն 15-րդ դարից։ Փաստորեն ինչ էր տեղի ունենում։ Գրաված տարածքներում քրիստոնյա ազգաբնակչությունը բռնի կերպով, որը որ կենթանի էր մնացել կոտորածից հետո, տեղահանվում էր պետության այն տարածքները, որտեղ ավելի շատ էր թուրք ազգաբնակչությունը, եւ նրանց տեղը բնակեցվում էր թուրքերով։ Փաստորեն, եթե մենք համեմատում ենք Սյուրգյունը այն երևույթի հետ, որ տեղի ունեցավ 15 թվականին հայերի նկատմամբ, ապա տեսնում ենք, որ ձևը հայոց ցեղասպանության բռնի տեղահանությունը Սյուրգյունը, փաստորեն երիտ թուրքերը վերցրել էին միջնադարից։ Այս փաստը, որը շատ դեպքերում գիտնականների կողմից ուշադրության չի արժանանում, իմ կարծիքով շատ կարևոր է։ Ոչ, պարոն Հայկ թուրքեր, ոչ, պարոն Հայկ թուրքարյուն հայեր,
Երիտ թուրքերը եւ Քեմալ թուրքերը բարձրագույն գիտականությամբ ծրագրել եւ ղեկավարել են հայերի բնաջնջումը։ Դրա իրականացմանը ներգրավելով ամբողջ թուրք ժողովրդին, Թուրքիայի այլազգի ելուզակներին, ամբողջ թուրք ժողովրդին վերևից ներքև, ներքևից վերև, որոնք Օսմանյան կառավարության թալյաթներն էին, ոստիկաններն էին, զինվորներն էին, ազատ արձակված ոչրագործ բանդարկյալներն էին, չեթեներ դարձած քաղաքի և գյուղացի թուրքերն ու քրդերն էին, չերքեզներն ու չեչեններն էին, լազերն ու լվերն էին, արյուն ծծող մարդաչափ լվեր։ Հովհաննես Մելքոնյան, հատված Ոչրի բուրգեր հաստավավերագրական երգից։ Մյուս երևույթը, որը շատ և շատ տարածված է եղել Օսմանյան կայսրությունում, դա ֆիզիկական բնաջնջումն է եղել, ընդ որում, ինչպես ցույց են տալիս ուսումնասիրությունները, ֆիզիկապես բնաջնջվել է բնակչությունը մեծ տարածքների վրա, մեծ տարածաշրջանների վրա, և որպես պատրվակ ընտրվել է ամենափոքր անհնազանդությունը, որ ցուցադրվել է թուրքական իշխանություններին, և պատասխանը այդ անհնազանդության, այդ փոքր ապստամբությանը եղել է ահռելի, փաստորեն ոչնչացվել է ողջ բնակչությունը, խաղաղ բնակչությունը, նույնիսկ այն բնակչությունը, որը ոչ մի կապ չի ունեցել անհնազանդության կամ ապստամբության հետ։ Փաստորեն այս քաղաքականությունը կարելի է բնութագրել որպես սիստեմատիկ մասսայական զանգվածային կոտորածների քաղաքականություն, որը գիտակցաբար կիրառվել է Օսմանյան կայսրությանը իշխանությունների կողմից, ընդ որում և կենտրոնական և տեղական իշխանությունների կողմից դարեր շարունակ։ Այս քաղաքականությունը ունեցել է շատ պրակտիկ, պրագմատիկ նպատակ՝ վախ սերմանել ողջ տարածքի ազգաբնակչության մեջ և հասնել այն բանի, որ նա հավատարիմ մնա Օսմանյան պետությանը։ Օսմանցի նվաճողները զավթված տարածքներում, մասնավորապես Արևմտյան Հայաստանում, հանդիպեցին շատ բարդ իրավիճակի, որը պահանջում էր բազմաբնույթ, բազմաչափ լուծում, թե երկարաժամկետ, թե կարճաժամկետ առումներով։ Նախ, հայերը երկվոր թյուրքերից մշակութային առումով շատ ավելի բարձր մակարդակի վրա էին գտնվում։ Այսինքն հայկական բազմադարյա մշակույթը շամանական թյուրքական մշակույթի հետ պարզապես համեմատելի չէր։ Այդ առումով հնարավոր չէր հեշտությամբ կոտրել հայերին, այսինքն թյուրքերի նախկին ձուլման մեթոդները չէին գործելու Արևմտյան Հայաստանում։ Այդ առումով ավելի շուտ թյուրքերը կձուլվեին հայերի մեջ, քան թե հայերը թյուրքերի մեջ։ Բռնի մահմեդականացման, բռնի թուրքացման քաղաքականության որպես կարևոր միջոց ծառայել է այսպես կոչված դևշիրմեն, մանկահավաքը։ Այս երևույթը կիրառվել է ինչպես բալկանյան թերակղզում սլավոն ժողովուրդների և հույների նկատմամբ, այնպես էլ Արևմտյան Հայաստանի տարածքում, հայ ժողովրդի։ Եվ միջնադարյան քրիստոնյա աղբյուրները և Հայաստանում, և բալկանյան երկրներում անվանում էին մանկահավաքը դևշիրմեն արյան ձևով տրվող հարկ, փաստորեն այդ ժողովուրդները ստիպված էին իրենց զավակներին, առու զավակներին հանձնել Օսմանյան պետությանը, և այդ երեխաները մահմեդականացվում էին, թուրքացվում էին, այսպես ստեղծվեց ենիչերիական բանակը, որը Օսմանյան պետության ռազմական հզորության հիմքն էր կազմում միջնադարում։ Ռազմավարական առումով հայ ժողովրդին ձուլելուն ուղված ավելի հիմնավոր, ավելի երկարաժամկետ ծրագիրեր մանկաժողովը, թուրքերեն ասված դևշիրմեն։ Ինչու՞ն էր կայանում դա, մի քանի
տարին մեկ Օսմանցի պաշտոնյաները շրջում էին գյուղեգյուղ, քաղաքից քաղաք եւ հավաքում էին սերնդի ամենաուժեղ, ամենախելացի, ամենագեղեցկատես հայ պատանիներին։ Ոչ միայն հայ, նաեւ քրիստոնյա, բայց արևմտյան Հայաստանում հիմնականում հայ պատանիներին։ Ապա պատանիները մահմեդականացվում էին, անցնում էին ուսումնահոգեբանական պատրաստվածություն մոլաների մոտ, իսլամի ոգիներ նրանց ներարկվում, նրանք պատրաստում էին որպես հմուտ զինվորներ, հմուտ վարչական աշխատողներ, և պաստորն արդեն հայ մանուկները, որոնցից արդեն հայություն չէր մնացել նրանց մեջ, օգտագործվում էին Իշա Օսմանյան պետության։ Հայ ժողովուրդը 16-17-րդ դարերում շարունակում էր ուղիներ փնտրել ուսմենան լծից ազատագրվելու համար։ Օսմանները բոլոր միջոցներով փորձում էին կանխել հպատակ ժողովուրդների ազատագրման գործընթացը։ Օսմաներին հաջողվեց իրենց գոյատևումը երկարաձգել ոչ այնքան իրենց ուժի, որքան իրենց այն կարողության շնորհիվ, որ նրանք կարողացան օգտագործել հարևան խոշոր պետությունների միջև հակասությունները, հակամարտությունները, հակադրել այդ պետությունների շահերը միմյանց, և իրենք կարողացան շարունակել իրենց գոյությունը։ Իրոք Օսմանյան գոյասրությունը աստիճանաբար թուլանում է, սակայն նրա գոյատևումը պայմանավորվում էր նրա հակառակորդ պետությունների միջև եղած հակասություններով։ Հայ ժողովուրդը փորձում էր դրսի պետություններին դիմել իր փրկության համար։ Դա անհեռանկարային քաղաքականություն էր, և բնականաբար և ոչ մեկ ժողովուրդ հայ ժողովրդի շահերի համար, հայ ժողովրդի համար պատրաստ չէր որևէ ձևով հանդես գալու Օսմանյան պետության դեմ։ Բոլոր պետությունները առիթ էին դարձնում հայոց խնդրանքը, իրենց շահերը առաջ տանելու, առաջ մղելու համար։ Օսմանյան կայսրությունից որևէ պատար կորզելու համար, Օսմանյան կայսրության դեմ գործելու համար։ Եկել է ժամանակը, որ թուրքերը վերջ տան իրենց դաժանություններին, միակ հնարավոր ճանապարով, վերջ տալով իրենց ներկայությանը, թող նրանց բոլոր այդ զապտիեներն ու մյուդիրները, բիմբաշիներն ու յուզբաշիները, կայմագամներն ու փաշաները մեկ առ մեկ հավաքեն իրենց փասապուսաները և անհետանան այն երկրներից, որոնք նրանք ավերել ու պղծել են։ Վիլյամ Գլադստոն, 19-րդ դարի Մեծ Բրիտանիայի վարչապետներից։ Թուրքիայից պոկած ամեն մի թիզհող նվաճում է քաղաքակրթության համար։ Յուլիուս Անդրաշի, Ավստրո-Հունգարիայի 19-րդ դարի արտաքին գործերի նախարարներից։ Այս պետությունն էր, Օսմանյան կայսրությունն էր, որ փորձում էին ժամանակակից Թուրքիայի ղեկավարները աշխարհին ներկայացնել որպես սովորական, ինչպես իրենք են ասում, կայսրություն, որը մեծ ավանդ ունի մարդկային քաղաքակրթության մեջ։ Կարծում եմ, որ բերված փաստերը լիովին հաստատում են այն վարկածը, այն գիտական մոտեցումը, համաձայն որի Օսմանյան կայսրությունը արդեն միջնադարում ցուցաբերեց այնպիսի հատկություններ, որոնք տարանջատում էին նրան սկզբունքորեն միջնադարյան բոլոր այլ պետություններից, և փաստորեն հենց միջնադարյան Օսմանյան կայսրությունում էր, որ հիմք դրվեց հետագա ցեղասպան քաղաքականության համար։ Չէ, Մասիսը, հայոց ցեղասպանության հրաբուխը դեռ չի շիջած, նոր, մենք նոր ցեղաշարժերի կսպասենք և կհաղթանակենք, քանզի ցեղի աստվածները, Հայկ ու Վահագն, պիտի բարձրացնեն շանթնկեց մեր բազուկը և վարեն մեր հարվածները։
Garegin Najde.